Hamasahyan, du ուզեցիր, դու ուզեցիր, որ ես քեզ տիրություն անեմ, ու ես ամտեր մնամ, ամեն ինչ տամ, տեղը ոչինչ չառնեմ, ու քեզ ընկեր մնամ, դու իմ արևն արար, և ուզեցիր, որ ես շնորհակալ լինեմ, ես անարև մնամ, բայց քո բախտի համար արևագալ լինեմ, դու ուզեցիր, որ ես քեզ թողնեմ ու գնամ, բայց եվ քոնը լինեմ, արցունքի մեջ մնամ, և սկի մեջ մնամ, բայց քո տոնը լինեմ, դու ուզեցիր, որ ես փոխվեմ հազար անգամ, բայց եվ հինը լինեմ, քեզ ուրիշին տվիր, և չուզեցիր անգամ, որ ես իմ լինեմ, դու ուզեցիր, որ ինձ քո մեղքերով չափեմ, ու մեղքի տակ մնամ, քո մեղքերի վրա իմ աչքերը փակեմ, և անգի տակ մնամ, կուշակեցեք, խնդրեմ, մարգարեներ հիմա, ես ձեր ճորտը լինեմ, թե միջև երբ պիտի ես իմ տան մեջ միակ ավելորդ լինեմ։